Բաքվում COP20-ի շրջանակներում սկանդալները շարունակվում են։ Ալիևի աղմկահարույց մեղադրանքներից հետո Ֆրանսիան բոյկոտեց կլիմայական համաժողովը ու նույնիսկ նախարարի մակարդակով չմասնակցեց համաժողովին։ Ալիևի սանձարձակ պահվածքը անընդունելի է համարել նաև Եվրամիության դիվանագիտության ղեկավարը։ Ֆրանսիա-Ադրբեջան դիվանագիտական նոր սկանդալի մասին փաստերը կհամադրի գործընկեր Հայդա Կիրակոսյանը։ Հայդա, եւ այսպես ոչ միայն Ֆրանսիան, այլ նաև մի շարք երկրություններ առաջին դեպքով չէին մասնակցում, բայց այստեղ կոնկրետ Ֆրանսիայի մասին ենք խոսելու։ Ոչ միայն Ֆրանսիան առաջին դեպքով չէր մասնակցում, նույնիսկ շրջակա միջավայրի նախարարը նախատեսված էր, որ պետք է գնար, չգնաց, բոյկոտեց։ Ինչու՞։ Ադրբեջան-Ֆրանսիա առանց այդ էլ լարված դիվանագիտական հարաբերությունները էլ ավելի սրվեցին COP29-ին Ալիևի բացման ելույթում Ֆրանսիայի հասցեին հնչած բազմաթիվ մեղադրանքների պատճառով։ Ալիևը պնդել է, թե այս տարի Նոր Կալեդոնիայում Ֆրանսիայի իշխանությունները սպանել են 13 ցուցարարի եւ ավելի քան 1000 մարդ ձերբակալվել է իշխանությունների կոպիտ վարքագծի պատճառով։ Մեջբերում եմ ելույթից, պաշտոնական Փարիզը շարունակում է իր գաղութատիրական քաղաքական կանությունը ճնշել, թալանել, սպանել գաղութների բնակչությանը։ Հիշեցնեմ, որ վերջին տարիներին Ադրբեջանն իր ամբողջ վարչակազմով լծված է Ֆրանսիային պատկանող անդրծովյան տարածքներում հակաիշխանական քարոշչությանը։ Հետաքննությունները, անկախ հետաքննողները պարզել են, որ Ալիևը իր ամբողջ լծակները գործադրում է, մեծ ֆինանսներ է ծախսում, որպիսի այս տարածքներում անջատողականներին ֆինանսավորի, հակաիշխանական ցույցեր անի, մեծ բողոքի ալիք բարձրացնի։ Իդեպ Ադրբեջանը դրա մասին չի թաքցնում, քանի որ բազմաթիվ համաժողովներ են անցկացվել Բաքվում, որին մասնակցել են այդ տարածքների տարբեր ներկայացուցիչներ, այդ համաժողովների ընթացքում բազմիցս հնչել են մեղադրանքներ։ Այո, այդ համաժողովների ընթացքում այնպիսի մեղադրանքներ են հնչել, որոնք շատ կոպիտ են ու կոշտ եւ ուղված են Մակրոնին ու ամբողջ իշխանությանը։ Բացի այդ ցույցերի ընթացքում այդ տարածքներում, որոնք գաղութ է համարում Ադրբեջանը, բազմիցս տեսել ենք ադրբեջանական դրոշներ, այսինքն նրանք չեն էլ թաքցնում իրենց անմիջական մասնակցությունը Ֆրանսիայի իշխանությունների դեմ արվող ցույցերի ժամանակ։ Իսկ բացի այդ, հետաքննողները նաեւ պարզել են, որ Ալիևի հետ ուղիղ կապ ունեցող կուսակցականներն են մասնակցում այդ քարոզարշավներին, ցույցերին, անգամ նորից տեսագրություններ ու ֆոտոներ կան դրանք փաստող։ Ֆրանսիայի կառավարությունն էլ է Բաքվին մեղադրում անջատողականներին ոտքի հանելու, ֆինանսավորելու եւ կեղծ բարոյականություն խաղացնելու համար։ Դրա մասին բազմաթիվ հայտարարություններ հնչել են եւ Մակրոնի, եւ մյուս պաշտոնյաների շուրթերից։ Գաղութատիրության համար Ալիևը երկար բարակ Ֆրանսիային մեղադրելուց հետո անցավ քաղբանտարկյալների թեմային։ Մարդու իրավունքների պաշտպանությունից խոսում է մի գործիչ, որի երկրում համատարած խախտվում են մարդու իրավունքները, նա Մակրոնին կոչ է արել ազատ արձակել քաղբանտարկյալներին, եւ ոչ մի վարկյան իր 10 ռոպեանոց ելույթում չի անդրադարձել այն քաղբանտարկյալներին, որոնք Ադրբեջանում ձերբակալվել են պարզապես ինչ որ հայտարարություն կամ գրառում անելու համար։ Այս հայտարարություններից հետո բնականաբար Ֆրանսիայում բավականին մեծ բողոքի ալիք բարձրացավ եւ Սենատում շատ էմոցիոնալ ելույթ ունեցավ շրջակա միջավայրի նախարար Ագնես Սպանյեր-Ռունաշերը։ Նա հայտարարեց, թե նախագահի եւ վարչապետի հետ երկար քննարկումից հետո որոշել են ուղղակի բոյկոտել COP29-ը։ Ես առաջարկում եմ այդ գերեմոցիոնալ ելույթից փոքրիկ հատված լսենք ու վերադառնանք տաղավար։ Les propos tenus par le président Aliyev à l'occasion de l'ouverture de la COP29 à Bakou contre la France. COP29-ի բացման ժամանակ նախագահ Ալիևի Ֆրանսիայի եւ Եվրոպայի մասին արված մեկնաբանություններն անընդունելի են։ Ուղղակի հարցակումները մեր երկրի, նրա ինստիտուտների եւ նրա տարածքների դեմ անհիմն են։ Ադրբեջանն օգտագործում է կլիմայի փոփոխության դեմ պայքարը աղաղակող անձնական օրակարգի համար։ Այս հարցակումները էթիկայի վարքագծի կոպիտ խախտում են, դրանք անպատասխան չեն մնա։ Քննարկումներից հետո համաձայնեցնելով հանրապետության նախագահի ու վարչապետի հետ հաջորդ չափած ես չեմ մեկնի Բաքու։ Je veux également vous assurer. Ինչպես տեսանք, այս ելույթը ծափահարություններով ընդունեց Սենատը, եւ կարող ենք պնդել, որ երկու շաբաթ է Սենատի տարբեր ներկայացուցիչներ պնդում էին, պահանջում էին Մակրոնից, որ բոյկոտը տեղի ունենա։ Ավելին, Սենատում կան բնապահպան սենատորներ, որոնք կարծում են, որ բոյկոտը բավարար չէ, պետք է հստակ քայլերի գնալ Ադրբեջանի հետ գործարքները դադարեցնելու իմաստով։ Սենատոր Յաննիկ Ժադոյի ելույթից եմ ուզում մեջբերում անել։ Սա առաջին դեպքն է,
երբ բնապահպանական ուժերը կոչ են անում բոյկոտել կլիմայական համաժողովը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում իրականացրած Հայաստանին սպառնացող ռեժիմը կոպն օգտագործում իրենց հանածով առելիքի շուկան մեծացնելու համար։ Փարիզը բոյկոտով չպետք է սահմանափակվի, հաջորդ քայլը պետք է դառնա ֆրանսիական էներգետիկ հսկա Total Energy-ի ադրբեջանական բիզնես նախագծի կասեցումը։ Փաստորեն սենատորները պահանջում են հստակ գործողություններ, գիտենք, որ չնայած Բաքվի եւ Փարիզի դիվանագիտական լարված հարաբերություններին, այնուամենայնիվ էներգետիկ ոլորտում նրանց գործակցությունը դեռ շարունակվում է, բավականին մեծ գործակցության մասին է խոսքը Սոկարի հետ, Ադրբեջանի պետական նավթային ընկերության մասին է խոսքը։ Այս մասով Ֆրանսիայից դեռևս արձագանք չկա, թերևս միայն բոյկոտն է եղել։ Փոխարենը Բաքվից են արդարացել Ֆրանսիայի այսպիսի էմոցիոնալ արձագանքին։ Ջեյհուն Բայրամովն ասել է, որ իրենք որևէ պատրվակ ընդունելի չեն համարում Բաքու չմեկնելու։ Փաստորեն երկար վիրավորանքները Մակրոնի հասցեին հնչած, ուղղակի պատրվակ է համարում Բայրամովը։ Մի հատված էլ նրա հայտարարությունից. Ադրբեջանը համենայն դեպս երբեք չի շփոթում կլիմայի հարցը Ադրբեջանի եւ Ֆրանսիայի երկկողմ հարաբերությունների հետ։ Համաժողովին չմասնակցելու Ֆրանսիայի որոշումը նրանց ընտրությունն է, նշել է Բայրամովը։ Փաստորեն ոչ մի գրամ ափսոսանք, որ Ֆրանսիայի նման երկիրը Բաքվում առհասարակ ներկայացվածություն չի ունենալու համաժողովին։ Այդա Ալիևը նաև մեղադրանքներ է հնչեցրել մի շարք եվրոպական երկրների հասցեին, այդ թվում Նիդերլանդների, ԵԽԽՎ-ին է մեղադրել, Եվրոպական Միությանը, Եվրամիության օրենսդիմադրին, իսկ արձագանքներ այդ կողմից եղել են։ Ոչ, միայն Եվրամիության դիվանագիտության ղեկավարը Ժոզեփ Բորելն է արձագանքել, Նիդերլանդներն էլ, մյուս կառույցներն էլ, որոնց թիրախավորել էր, կաշառակեր էր համարել Ալիևը, դեռևս չեն արձագանքում լուրեն։ Բորելն էլ նշել է, որ Ալիևի նման պահվածքը կասկածի տակ է դնում COP29-ի իրենց նախագահությունը եւ մեծ վնաս է հասցնում թե համաժողովի, թե առհասարակ Ադրբեջանի վարկագծին ու ընդհանրապես դիրքավորմանը։ Այդ ելույթի ընթացքում մի դեպ գիտենք, որ Շարլ Միշելն էր Բաքվում, սակայն ցավոք սրտի տարօրինակորեն Միշելը ոչ մի արձագանք չի տվել, ինչն էլ բավականին մեծ աղմուկ է բարձրացրել։ Դեռ վերջին ժամերն են կարծես մնացել։ Այո, այնուամենայնիվ որևէ կերպ դիվանագիտորեն կարելի էր արձագանքել Ադրբեջանի ղեկավարի այդպիսի կոշտ հայտարարություններին։ Այո, սպասենք զարգացումներին, տեսնենք ինչպիսի արձագանքներ դեռ կլինեն աշխարհից։ Շնորհակալ եմ, այդա մենք էլ հետևենք իրադարձությունների զարգացմանը։